Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ներկա է գտնվել հաշմանդամների միջազգային օրվա արթիվ քաղաքապետանի ճեմացրահում կազմակերպած հաշմանդամություն ունեցող անձանց ստեղծագործական աշխատանքների ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողությանը։ Միջոցառման մասնակիցներին իրենց երաժշտական կատարումներով ողջունել է ունիսոն հասարակական կազմակերպության Փարոս երգչախումբը։ Հաշմանդամների միջազգային օրվա արթիվ Երևանի քաղաքապետանի կողմից կազմակերպված ստեղծագործական ցուցահանդեսին և համերգային ծրագրին մասնակցելու, ինչպես նաև ցուցահանդեսի կազմակերպման աշխատանքներին ակտիվ մասնակցելու և համերգային ծրագիրը ղեկավարելու համար մի շարք անձինք պարգևատրվել են Երևանի քաղաքապետի շնորհակալագրերով։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը շնորհակալագրեր է հանձնել նաև պարալիմպիկ խաղերի մարզիկներին, ովքեր իրենց մրցելույթներով բարձր են պահել մայրաքաղաք Երևանի պատիվը։ Արդեն ավանդական դարձած ցուցահանդեսի շրջանակում ներկայացվել են Հայաստանի հաշմանդամների Փյունիկ միության, Գեղեցիկ արվեստների ակադեմիայի և Փրկություն հասարակական կազմակերպության 29 ստեղծագործողների գեղանկարներ, գծանկարներ, գոբելեններ, քանդակներ և ձեռքի այլ աշխատանքներ։ Հարկ է նշել, որ ցուցահանդեսը կգործի դեկտեմբերի 5-ից 8-ը։